Եպիսկոպոս Սարոյանին ազատելով իր հոգևոր պաշտոնից, Կտրիչ Ներսիսյան, դուք կարծում եք այդպես մնալու եք կաթողիկոսի գահին։ Բոլորին ազատեք, լա տեսնեմ ինչ ա դառնալու, ով ձեր դեմ ա, լա բոլորին ազատեք իրա հոգևոր պաշտոնից, ձեզ տենամ, լա գազ տվեք սաղին ազատեք իրանց պաշտոններից, ինչ ա գալու վերջում, դուք հեռանալու եք, հասկացեք այդքանը։ Ամենայն անկեղծությամբ եմ ասում, Աստված վերևն ա, եթե ես մի կաթիլ կասկածեի այս ամենի վրա, ես կյանքում այս ամենի մասին չէի խոսա։ Ու ես մինչև վերջ տվյալ կաթողիկոսի կողքին կմնայի մինչև վերջ։ Բայց ես ախր գիտեմ ու ժողովուրդը գիտի ու ամբողջ հոգևոր հայությունը տեղյակ ա, որ դուք չեք սպասարկում հայոց եկեղեցին։ Դուք ուրիշ ուժերի եք ենթարկվում ու սպասարկում։ Հեռացեք, քանի դեռ ուշ չէ։ Հեռացեք, քանի դեռ կա այդ հնարավորությունը։ Խաղաղ հանգստի գնացեք։ Այսպես հանելով այս կամ այն մարդուն, դուք մտածում եք, որ մնալու եք, ոչ, դուք չեք մնալու։ Ձեր պես լիքը մարդիկ են եղել ժամանակին, որ այսպիսի գործընթացներ են կատարել, ու ինչ, ուր են հիմա այդ մարդիկ։ Պետք չէ, լուռ հեռացեք։ Աստված պահապան լինի բոլորիս։ Սիրում եմ բոլորիդ։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Կեցցենք մենք եւ Նիկոլ վարչապետ։